հո աշխարհի վերջը չէ։ Ես շատ կուզեի հավատալ, որ աշխարհին վերջ չկա։ Բայց եթե նույնիսկ աշխարհի վերջը չէ, վերջին մի քիչ նման է, չէ՞։ Ինչ եք կարծում։ Ու շատերի համար էլ հաստատ վերջները եկել են։ Գրում եմ ես իմ գրքում. 100 արտահայտություն, որոնք կփոխեն ձեր կյանքը գիրքը։ Հո աշխարհի վերջը չէ, տատս ասաց հացի համար իրար գզող թոռներին, մեծ ու փոքր անողներին, հաստ ու բարակ չափողներին։ Հո աշխարհի վերջը չէ։ Դե արի ասա դա պատերազմ սարքողներին։ Հողի համար մի ամբողջ ազգ, մի ամբողջ ազգ սպանողներին, մի ամբողջ ազգ մորթողներին։ Հո աշխարհի վերջը չէ։ Ինչ եք անում։ Ինչ եք անում։ Այդ մի կտոր հողն էլ տարաք։ Ո՞ւր եք տանում, ո՞ւր եք տանում։ Ձեզ հետ դուք հո հող չեք տանում, փող չեք տանում։ Մարդու վերջին կանգառը իր գերեզմանն է, վերջին հյուրանոցը հողը, որտեղ check-in ես լինում ու check-out էլ չկա։ Հողը աշխարհի ամենաարդար հյուրանոցն է, ամենաարդար հյուրանոցը։ Այնտեղ պայմանները բոլորի համար նույնն են։ Այո, այդ հյուրանոցում հող կոչված պայմանները բոլորի համար նույնն են։ Հարուստի, աղքատի, չարի, բարու։ Ու սա դեռ աշխարհի վերջը չէ, բղավում է հարուստը։ Քեզ տեղն է, ինքն իրեն ասում է չարն ու հանգչում խաղաղությամբ։